Բարի առավոտ աղջիկները, սկսում ենք մեր վլոգը առավոտ շուտ։ Մեր մոտ ժամը 8-ն է եւ մենք գնում ենք Էրիկի սրսկել ենք, տանում ենք սրսկաստեղը ցույց տանք եւ տեսնենք ինչպես է ծառ Էրիկ, բարև ձեզ։ Մեր մոտ ամբողջ գիշեր անձրև ա եկել, տեսեք Արեսկոմով գնանք բալես, որ չխոտվենք։ Ջան։ Հաճո։ Աղջիկներս, այսօր մեր երեխաների պաշտպանության օրն է։ Ուզում եմ, որ մեր բոլոր աշխարհի մանուկները ապրեն խաղաղ երկնքի տակ, մի շրջապատված լինեն, սիրված լինեն իրենց ծնողներով, ամենակարևորը առողջ լինեն, խաղաղ երկինք եւ իրենց ծնողները իրենց կող կլինեն։ Երեխաներին ինչ է պետք, ստանան սերը, ջերմությունը իրենց ծնողներից եւ ապրեն խաղաղ երկնքի տակ։ Իս մնացած ամեն ինչ իր ժամանակին կլուծվի։ Գնացինք։ Ինչ է բալես։ Ես մաքրացի։ Նայք երեխեք ինչ սիրունը։ Կարծեմ բարխտ են ասում, ինչ են ասում, բայց դրսում են տնկել։ Դա մամա։ Ճաշեմ, այո, բալես, գնացինք։ Ահա երեխեք ջան, չգիտեմ այսօր ինչպես մեր օրը կանցնի։ Լոգոպեդի ենք պետքա գնանք, հետ գանք եւ տեսնենք միջև այդ ինձ թվում է եղանակները կբացվի, մի գեղեցիկ տեղ կգնանք։ Երեխաներին կտանենք, որպեսզի ուրախանան։ Տեսնենք, ամեն ինչ այս եղանակից է կախված։ Որտեղ նայում ես, գեղեցիկ ծաղիկներ են։ Կյանք։ Ո՞նց ես։ Ես վերջացրեցինք, ամեն ինչ լավ էր, վերջին սրսկումը ընդունեց, մենք ժամանակին այստեղ չենք գրանցված, այսինքն Էրիկին ուրիշ պոլիկլինիկա է տանում եւ կարտը բուժքույրը բացեց, հենց այդտեղի գլխավոր բժիշկուն զարմացավ, որ Էրիկը բոլոր սպեցիալիստները անցել է, բոլոր սրսկումները ժամանակին ընդունել է, ու նայում է ինչն է պակաս, ինչ պետք է նորից ընդունի, ու տեսնում է, որ ամեն ինչ արված է։ Ասում եմ, ես ամեն ինչ ժամանակին արել եմ ու ոչ մի բան այդպես բաց չեմ թողել, հա, սրսկումներ, ստուգումներ ամեն տարի պարտադիր տարել եմ հետազոտությունների։ Հատկապես դեստեղ ամեն տարի միջև 6-7 տարեկանը սրսկում են անում։ Բոլորը անցել է, մոլոդեց, հիմա նորից նշանակեց սրսկվեց, այսօր չի լողանալու, վաղ ուժը կարա լողանա։ Հիմա արագտուն են գնում, տեսնեմ աննան կհասնի, գա հետ գնա եւ լոգոպեդի են գնալու։ Լոգոպեդի էլ գնանք, եթե եղանակը լավ եղավ, բնականաբար տանից դուրս են գալու։ Այսօր երեխանի օրն է եւ այսօր իրենց են նվիրել։ Ճանապարից կլուբնիկ գնացի մեր հայհույների մոտից, իրենք էին վաճառում հենց պոլիկլինիկայի դեմ, այդպես վերում են ամեն ինչ, դնում ծախումը։ Այդպես գնացինք աղջիկներս, մեկ էլ ամսի 6-ին եմ գալու ստեղ։ Աղջիկներս, մենք արդեն տանն ենք, հիմա էլ աննան գնաց աշկի բժշկի մոտ գա։ Երեխեք ջան, ուզում եմ ձեր հետ կիսվել, ես եւ իմ դեռ չծնված բալիկը ինչ փորձությունից բրծանք։ Էրիկի համար, ինչպես գիտեք, դպրոցի համար դոկումենտներ եմ հավաքում բժշկական եւ այնտեղ նշված էր ծնողների թոքերի ռենգենը, հա, որպեսի անսկենանք եւ դոկումենտների հետ այսպես գործին կցեն ու ուղարկեն։ Ինչի մեջով անցա եւ ինչից փրկվեց իմ բալիկը, նոր դեռ չծնված։ Այս ամեն ինչի մեջ մենակ վկայի Աստված եւ Աստծո շնորհքն է, որ մենք այդ փորձությունից բրծանք։ Ես գնում եմ պոլիկլինիկա հերթական ստուգումներից եւ ժամը 10-ին գնում եմ ռեգիստրատուրա, որպեսզի վերցնեմ տալոնը, որ գնամ թոքերս ռենգեն անեն։
Ես ընդհանրապես չգիտեմ, առաջ անգամ եմ երեխու համար դակում եք մեր հավաքում դպրոցի, և չգիտեմ, որ հղի կանանց չի կարելի ռենտգեն անեն, որովհետև երեխուն մի այլ կարգի վնաս է, կարող երեխեն էլ սկսի զարգանա կամ սրտին վնաս լինել։ Ես այդ ամեն ինչը չգիտեմ, հասնում եմ ռեգիստրատուրա, որպեսզի տալով եմ վերցնեմ, և նույն վարկյանին գնամ ռենտգեն անեմ, իրենց ապարատը չի աշխատում, ասում ա սպասեք, մի քիչ ժամ հետո կտանք տալոնը։ Իսկ ես չեմ սպասում, ոնց որ մեկ ինձ ասի, գնա այդտեղից դուրս արի, այդ քո տեղը չի։ Ջան, երեխեք ջան, ասեմ, թողեք մնա, վաղը կգամ կվերցնեմ, ես չեմ շտապում ու դուրս եմ գալիս, մի անգամից փախնում եմ պալիկլինիկա, չգիտեմ ով այնց ներսից, ասում դուրս արի, մի վերցրու այդ տալոնը։ Գալիս եմ տուն, երեխեք ջան, և երկար ժամանակ էր, Անժել Մորքուրի աղջկա չէ խոսացեմ, մոտավորապես 4 օր մենք իրար հետ հեռախոսով կապի մեջ ենք, անընդհատ խոսում ենք, և 4 օր էր չէր զանգում Մարինկա, ու ես ասում եմ, ինչ աղ է, տեսնես զանգեմ, տենամ ինչ աղ էս աղջկան, ուր ա կորել, զանգում եմ Մարինկային, խոսում ենք, ինչ կա չկա, ուր էս կորը, ես իրան եմ ասում, ուր էս կորը, ինչ աղ է, ամեն ինչ լավ ա, ու պատմում եմ, որ գնացել եմ պոլիկլինիկա, հերթի մեջ էի, սպասում էի, որ այդ ռենտգենի թուղթը վերցնեմ, որպեսզի գնամ ռենտգեն անեմ, ու ասում, հո դու գիշ չես, ասում եմ, չա եղել, հա բալես, վերջ, հիշում, ասում ա, հանկարծ չգնաս անես, քեզ չի կարելի ռենտգեն, մի անգամից երեխում վնասը, հանկարծ չանես, իրան չգիտեմ, որ դու բալիկի է սպասում, ասեմ իրանք ինձ ոչ մի բան չեն ասել, ես էլ իրանց, իրանք ինձ նշանակել են, որ քեզ պետք ա ռենտգեն անցնես, ես էլ չեմ ասել, որ ես բալիկի եմ սպասում, ես ինչ գիտեմ այս իրավիճակում կարելի է անել ռենտգեն, թե ոչ, ասում ա նա հանկարծ չանես, ոչ չես գնացի արա այսպես այսպես, ասում չէ, այդ ապարատը չէր աշխատում, ասեց կես ժամ հետո, ես էլ չսպասեցի, շուտ տուն եկա, ասես չանես, մի անգամից կապ հաստատեցի իմ գինեկոլոգի հետ, գրեցի, որ երեխուս համար դակումենտներ եմ հավաքում ու մեզ նշանակել են, որպեսզի մեր թոքերը ռենտգեն անենք, կարելի է ինձ թե ոչ, գրեց ոչ, հանկարծ չանես, զանգում եմ Մորքուրի հարսի հետ, խոսում եմ, ասում եմ, հո չես արի, ասում չի, ասում ախ ջան, սաղ գիտեմ, ես չգիտեմ, որ է, դե առաջ անգամ եմ երեխուն ուղարկում դպրոց ու այս վիճակում, հա եթե բալիկի չսպասեի, ուրիշ հարց կգնայի կանեի, բայց եթե սպասում ենք բալիկի, ես ինքս չգիտեի, և մի գուցե դուք էլ հանդիպեք ես դրությանը, դուք էլ չանեք, ձեզ էլ չի կարելի հղի մայրիկներ, որպեսի ձեր թոքերը ռենտգեն անեն, և ես գործում վերև աստված կար, փառք աստծո, աստված ինձ փրկեց, և աղջիկներս, ուզում եմ ձեզ ինչ ասել, հավատացեք աստծո գոյությանը, աստված կա, աստվածը բոլորիս հետ է, ես փառք եմ տալի աստծուն, որ ես այդ ճանապարհը չանցա, եթե ես միամիտ գնայի ռենտգեն անցնեի, ես չգիտեմ իմ երեխուս հետ ինչ կկատարվեր, ես ուղղակի չգիտեմ, հիմա որ մտածում եմ, ես պետք ա գնայի առանց իմանալու այդ ամեն ինչ անցնեի, որ ասեմ այդ չգիտեմ, կամ կլիներ իմ բալիկի վերջը, ինչ ա եղել, կամ էլ իմ բալիկը կծնվեր ոչ նորմալ վիճակում, փառք եմ տալի աստծուն, որ այդ ապարատը սկզբից չէր աշխատում, հետո զանգեցի Մարինկա հետ խոսացի, Մարինկան էլ ինձ ուղղություն տվեց, որ հանկարծ չգնաս անես, ոչինչ չի կարելի, հավատացեք աստծուն, ուր գնում եք, աստծուն ձեր հետ վերցրեք, ասեք աստված առաջ, հետո նոր մեր պլանները, մեր գործերը, որպեսի աստված ձեզ տնօրինի, հա, աստված ձեր ճանապարհը օրհնի, ձեր գործերը օրհնի, իմ կյանքում հիմա միայն աստված ա գործում, ինձ շատ նամակներ, մեկնաբանություններ ա գալիս, աննա ջան, դու ոնց ես այսքան հասցնում, համ դպրոց, համ տուն, համ երեխեք, համ լոգոպեդ, մի խոսքով, ես ունեմ մի բալիկ, ես չեմ հասցնում, ես ունեմ երկու բալիկ, չեմ հասցնում, դու այդ իրավիճակում բոլորը այսպես համատեղում ես, երեխեք ջան, ամենակարևորը, դու պետք ա հավատաս քո ուժերին, որ դու կարող ես,
Հիմնականում իմ ամուսինը աշխատանքի է, որ օրը որ ինքը աշխատանքի չի լինում, ինքը իմ հետ հավասար այս կոմ են գնում, պլանավորում ենք, ինքը ես գործանի, ես ես գործը։ Աննան տանն Արսենին միշտ իր մոտ եմ թողում, Արսեն, Աննան Արսենին նայում, որ ես սենց կարողանում եմ, հա, գնալ գալ։ Արսենին այդպես ծանր հետս չեմ վերցնում, ինչ որ տեղեր տանում, բերում։ Իմ բոլոր քայլերը պլանավորում է Աստված։ Ես ասում Աստված ջան, իմ կյանքը, իմ ապագան, իմ ընտանիքը, իմ ամեն ինչը ես տալիս եմ քո ձեռքը տնօրին իրար, այնպես ինչպես որ դու ես ուզում։ Ու ես հասցնում եմ։ Հիմա այսօր 11:30 լոգոպեդի եմ, բայց ես առավոտ պալիկլինիկա գնացի եկա, երեխուն սրսկումներ, ամեն ինչ, հիմա իմ ժամանակը ինչ որ համեղ բան պատրաստենք, որպիսի 11:30-ին տանից դուրս գամ, 11-ին երեխու դասերն ա, դասերը վերջացնենք դուրս գանք։ Ուզում եմ ասեմ, հավատացեք Աստծուն, ես իմ կյանքից վկայություն էր, որ վերև Աստված կա, փառք Աստծո, Աստված գործում, Աստված տեսնում, Աստված բոլորիս կյանքում ա, միշտ բարին տվեք, բարին ստացեք, հարգեք, հարգվեք, սիրեք, սիրվեք, այդ ամեն ինչը փոխադարձ ա, և միշտ կապ հաստատեք Աստծո հետ, մեր ամենազորի հետ, փառք Աստծո։ Իմ հիմա ես արդեն հանգիստ նստած եմ, ես մտածում եմ, չգիտեմ, մեկ-մեկ անդհատ ուղղում ուզա, բա որ ես գնայի, բա որ այդ ապարատը աշխատեր, ինչ կլներ իմ երեխու հետ, միամին ես պետք է գնայի այդ ճանապարհը անցնեի, ու ես այդ ժամանակն էլ ցակուստ էի հագել, նույնիսկ փորից չէր երևում, որ ես բարի եմ սպասում, ռենգեն աղնողներ չէր նայ, փորի թե տղերեխակա կամ չկա, փառք Աստծո այդ ժամանակ այդ ապարատը փչացած էր, զանգեցի Մարինկա, այդ է խոսացի, ոնց որ ամեն ինչ սենց համընկավ իրար, ու գինեկոլոգից հետ կապ հաստատեցի, այսօր էլ գլավնի բժիշկին եմ ասում, որ ես այս իրավիճակում եմ, ինձ կարելի ա ռենգեն անել, թե ոչ, ասում ա ոչ, հանկարծ չանես, միայն երեխայի հայրը, այդ էլ այդպես երեխեք ջան, միշտ աղոթեք, միշտ Աստծո հետ կապ հաստատեք, ես մի շաբաթ առաջ մեկ ուրիշ փորձությունից ուղղակի հրաշքով դուրս եկավ Արսենը, ոչ մատը ջարդելու պահը չէ, ես խոհանոցում գործ էի անում, քանի վկայության ժամնա ասեմ, որ հետո անում վլոգում ինչ-որ բան չասեմ, հա, իմ վլոգները ստիպվում է մոտավորապես 6,000-7,000 հոգի, և ինձ թվում է այս բոլորիս համար դաս կլինի, որ մենք ուղղակի վստահենք Աստծուն, հավատանք Աստծուն, աղոթենք Աստծուն, միշտ դիմենք Աստծուն, ես խոհանոցում ավել էի մաքրում այստեղ, ու Արսենն ու Էրիկը հյուրասենյակում են, տանը ոչ մեկ չկար, աննակուր էին գնացել, դակումենտներով տանից դուրս են եկել, Մարիային էլ իրենց հետ վերցրել էին, ու տենամ շխշխշխ կոծ եկավ, մտնեմ հյուրասենյակ, տեսնեմ տելևիզորը և այդ իր տարկի մեծ տմբուշկեն, որի մեջ լիքը հագուստ եղել, ինքը տենց ծանր, լցվել Արսենի վրա, ես մտածեցի, ես այդ երեխան չի քայլի, ես ամի բան վնաս տված կլինի, ձեռն էլ գիպսի մեջ էր, ու ես զորով ես իմ իրավիճակին վերցնում եմ այդ տմբուշկան ու տելևիզորը դնում եմ իր տեղը, ոչ իմ երեխուն էր ինչ-որ բան եղել, մի հատ հետք վրեն չկար, ինքը տակը պարկած, այդ ամեն ինչ իր վրա լցված, մտածեցի վերջ, հիմա մի բան եղավ, վերցնում եմ ու նայում եմ, վախը ասեն սիրտս, քարացել եմ, մեկ էլ նայում երեխուս հետ ոչ մի բան չկա, ինքը ուղղակի մանա գալի, տելևիզորից ոչ մի մաս էսպես չի փչացել, նույնիսկ չի ջարդվել, ոչ մի տեղ, Արսենիս այստեղն է մի փոքր սենց կարմրել ու անցավ, էլի Աստծո գործներ, էլի հրաշքով երեխես փրկվեց, ու չգիտես, սենց փորձությունների մեջով դու անընդհատ անցնում ես, ու ես այդ փորձությունների մեջով անցնում եմ, 2020 թվականից սկսված այն փորձությունները սենց անցնում, Արսենիս դեպքը մեծ եղբորս, հետո Արսենիս այսպես հողարկավորում ենք ընդամենը, 7-8 օր հետո ծնվում է փոքր Արսենը, ու սա Աստծո հրաշքներն ա, երեխեք ջան, ես հավատում եմ Աստծուն, ես վստահում եմ Աստծուն,
Եվ ես իմ ամեն ինչ, ամեն րոպեն, ամեն վարկյանը սենց դրել եմ Աստծո ձեռքերի մեջ, ասում եմ տնորին իր այնպես, ինչպես որ դու ես ուզում, ես անցնեմ այս ճանապարհներով։ Ու ես այս փորձություններով այսպես անցնում եմ ու փառք Աստծո դեռ վատ դրության մեջ չեմ ընկել։ Այնպես որ երեխեք ջան, ուրախ եղեք, չես կարա ասես, որ պահին ինչ կկատարվի։ Ուղղակի պետք է հավատաս Աստծուն, որ այդպես աղջիկներս հիմա ինչ-որ բան եմ ուզում պատրաստեմ, բայց երեխից էլ չունեի տանը փխրեցուցիչ, երեխեքի համար կեքսեր, բայց լոգոպեդից գալուց տեսնեմ, եթե եղանակը լավ եղավ, անպայման տանից դուրս կգանք, տղաները աշխատանքի են, բայց դե մենք մամաները ստանենք եւ մենք երեխաներին կտանենք մի փոքր կխաղան, ուրախանան, կծրվեն եւ տեսնենք ինչ կպատրաստենք այսօր։ Աղջիկներս, որոշել եմ թարմ գաղամբով պատրաստել բորշ, տեսնենք ինչպես կստացվի։ Արդեն սոխարած եմ անում, ինչպես տեսնում եք, գազարը բազուկը քերիչով անց եմ կացրել, գաղամբը կտրատել եմ եւ այսպես ուղակի տապակեցի առանց տոմատի, առանց կարմիր բերեցի, ավելացնեմ կարտոֆիլը, թողնենք լավ կեպի եւ կավելացնենք արդեն ամենավերջում գաղամբը, աղը եւ մաղադանոսը։ Երեխեք ջաներիկին էի բերել լոգոպեդի, հասանք վերելակի մոտ, ասեցի դու վերև բարձրացի, ես կգամ քեզ կվերցնեմ։ Ինքը մի անգամից վերևա բարձրանում, իսկ ես բնականաբար այդպես չեմ թողնում դուրս գալիս, աստիճաններով վև եմ բարձրանում, որպեսզի տեսնեմ ինքը ճիշտ տունն է գնում, թե ոչ, հա, ճիշտ բնակարանը ունեմ, մտավ իր ուսուցչուհուն ու ասում է, ես մենակ եմ բարձրացը, մենակ եմ եկել։ Ես դրսից տեսա ու ուսուցչուհին ինձ տեսավ, ասում միան եմ էլի տեսնում, ճիշտ կկողմնորոշվի, ոնց վերև բարձրանա, ուր գնալ, հիշում, չի հիշում, մի խոսքով մոլոդիս տոս, ես իրա վրա չի կասկածում, բայց պետք է արդեն թողնեմ, որ ինքը ինչ անում է ինքնուրույն անի, ու շատ ուրախ եմ, որ ինքը կարողացավ մենակ վերև բարձրանալ եւ գտնել տան տեղը ոչ անդադ մամայի օգնությամբ։ Հիմա սպասեմ 40 րոպե անցնի, գնամ տղայս վերցնեմ ու գնանք տուն։ Կուտա դի բգի մաուսյա, մամոտա իր բար ես միցում։ Դա։ Դի պից տուա։ Դա։ Սպասա կտա տակ լիշո ես կսա։ Ե։ Մոլադեց, դու արդեն մեզ տղայս բանես։ Իո, լիշո ուտի բիա։ Դա։ Այո, ես աստիճաններով բարձրացա, որ տեսնեմ դու ունը գտել ես թե ոչ, բայց մոլոդես տղես ան, մոլոդես, որ դու մենակ բարձրացար, գնացիր առանց մամայի օգնության, ապրես, դու արդեն մեզ տղա ես դարը, ես նաշոլ, բալես, դու արդեն մեծ տղա ես դարը, հա, դու վերելակով գնացիր, մաման աստիճաններով եկավ։ Հա, դի փոքրիշով։ Ահա։ Այո։ Աղջիկներս, մեր համեղ բորշը պատրաստ է, ասեմ շատ համեղ է ստացվել եւ վիտամիններով հարուստ, մեզ բարյախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Աղջիկ ջան, եղանակ ահա որ ցուրտ քամի, մեր տղաները դեռ աշխատանքից չեն վերադարձել, ինչ է նշանակում, որ այսօր ոչ միտեղ չեն գնում։ Հիմա եկել ենք խանութ, հրազրեխից էլ վերցնեմ, գնանք երեխաների հետ համով բաներ թխենք, իրենք ուրախանան, միջև պապաները տանը կլինեն եւ մենք կգնանք մեկ օրով հանգստի երեխաների հետ։ Մամա, հաճա խանութ, հա, դե ոչ գնալի, դա իսկի փոխոսի փոսը, դա Եսա, եսա գնանք տուն կբացենք, սպաս բոլես, չեն համբերի։ Մալադեց։ Դա։ Մալադեց։ Գյորգին եկա, վերեխու հետ ֆուտբոլ են խաղում։ Տերսում շտով անձրև ա գալու երեխեք, մի ընդամենը մի քանի րոպե ա մնացել, որ անձրև գալ, նայք,
Marianne, Lilia, papa e na mangali, papa antun gândați.